Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր մենք պահպանելով ամեն երեքշաբթի թեմատիկ զրույցների մեր ավանդույթը, ես որոշեցի նաև այսօր շաբաթորով արտահերթ թեմատիկ զրույցով հանդես գալ ձեր առջև, դրա համար շաբաթորվա ձեր երեկոն ես կփորձեմ զբաղեցնել, ծանրաբեռնել. Կարծում եմ, որ ձեզ համար, հատկապես երևանաբնակ մեր հայրենակիցների համար շատ կարևոր թեմատիկ զրույցով, որը վերաբերում է Երևանի քաղաքապետարանի գործունեությանը, որը իր բնույթով դարձել է թալանապետարան։ Հետևաբար ես այդպես էլ վերնագրել եմ այսօրվա մեր թեմատիկ զրույցը։ Մի քանի վարկյան սպասենք, մինչև մեզ կմիանա 168.am լրատվական կայքը, եւ ուզում եմ տեղեկացնել, որ Facebook-յան ուղի եթերին զուգահեռ իրականացվել է ուղի եթերով հեռարձակում 168.am լրատվական կայքով, եւ ես շնորհակալությամբ եմ միշտ արձագանքում բոլոր այն լրատվամիջոցներին, ովքեր այս թեմատիկ զրույցները հետագայում տեղադրում են իրենց սոցիալական հաշիվների վրա, մասնավորապես ավանդաբար դառնում են հայելի.am, antifake.am, asekos.am, lusaban.am եւ այլ լրատվական կայքեր, ինչպես նաեւ հայկական երկրորդ հեռուստաալիքը իր ռեպորտաժներով։ Ես խնդրում եմ նաեւ բոլոր մեզ դիտող մարդկանց հիմա այս տեսանյութը տարածել իրենց անձնական հաշիվներում կամ իրենց խմբերում սոցիալական Facebook-ի, որտեղ որ գրանցված են, դիտելիությունը ավելի մեծացնելու նպատակով։ Ուրեմն այս թեմատիկ զրույցը, երբ որ ես նախաձեռնել էի, դա դեռ այն ժամանակ էր, երբ որ շրջանառության մեջ էր գտնվում Երևանի ավականու հանրային տրանսպորտի սակագները բարձրացնելու որոշման նախագիծը, եւ ես երեք տեղեկություն ստացա շատերիդ հետ միասին, որ որոշում է կայացվել այդ նախագիծը այս պահին հանել շրջանառությունից, չներկայացնելով դրա որևէ հիմնավորում եւ պատճառաբանություն։ Այսինքն, եթե կար նախագիծ, եթե այն հիմնավոր էր եւ դրվել էր շրջանառության, ուրեմն նշանակում է, որ դա քաղաքապետարանի համար ուներ կարևոր նշանակություն։ Եվ եթե դա դուրս է բերվում շրջանառությունից, ես ոչ թե դեմ եմ, որ դուրս բերվի շրջանառությունից, այլ ուզում եմ իմանալ, թե որն է պատճառը։ Որովհետեւ եթե պատճառը այն է, որ դա բավարար չափով հիմնավոր չէր, բավարար չափով ուսումնասիրված չէր, անհիմն էր, նշանակում է, որ համապատասխան պատասխանատուները քաղաքապետարանի, այդ թվում քաղաքապետը, փող քաղաքապետը, այդ հարցում լիազորված է փող քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը, համապատասխան ստորաբաժանումների ղեկավարները պետք է հեռացվեն իրենց զբաղեցրած պաշտոններից, չհիմնավորված անհիմն երևանցիներին կեղեքող որոշման նախագծեր շրջանառելու նպատակով։ Բայց ակնհայտորեն նրանք ոչ թե հրաժարվել են իրենց այդ սխալ որոշումից, գաղափարից, այլ ընդամենը վախեցել են այն հասարակական արձագանքից, որը կարող է լինել այս որոշման ընդունումով, հետևաբար իրենց այս օրվա քաղաքական օրակարգի պայմաններում, երբ որ Իլհամ Ալիևի պահանջով ստիպած են ընդունել նոր սահմանադրություն, գնալ նոր փոփոխությունների, և նաև Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի հայտարարությունը, որ կարող են սկսվել լուրջ դժգոհություններ, հանրային միջոցառումներ, ցույցեր եւ այլն, ամենայն հավանականությամբ հատուկ ծառայությունները կամ ոստիկանությունը վարչապետի միջոցով պահանջել են, որպեսզի քաղաքապետարանը հրաժարվի այդ որոշման նախագծից հասարակական դժգոհությունները շատ լավ շոշափելով եւ հասկանալով։ Սա վկայությունն է այն բանին, որ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարում չի իրականացվում, այսինքն տեղական իշխանությունները որոշումները կայացնում են ոչ թե հանրության շահերից, քաղաքի բնակիչների շահերից ելնելով, այլ գործադիր իշխանության ուղիղ ցուցումով եւ հանձնարարություններով, ինչը խաթարում է առասալյակ տեղական ինքնակառավարման էությունն ու բովանդակությունը, այն էլ Հայաստանի ամենամեծ քաղաքում, այն էլ Հայաստանի մայրաքաղաքում։ Բայց այնուամենայնիվ, քանի որ ես վստահ եմ, որ այդ շրջագաղափարը ոչ թե հանվել է առասարակ քննարկումից, այլ ընդհանրապես հետաձգվել է հարցի քննարկումը, այնուամենայնիվ ես որոշեցի թողնել այս թեմատիկ զրույցը մեր այսօրվա օրակարգում,
Եվ անդրադառնալ առհասարակ Երևանի իշխանությունների գործունեությանը։ Նախ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո առաջին իշխանազավթումը իրականացվել է Երևանի քաղաքապետարանում։ 2017 թվականի մայիսին էին վերջին անգամ տեղի ունեցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները Երևան քաղաքում։ Եվ 2018 թվականի մայիսի 8-ին վարչապետ ընտրված Նիկոլ Փաշինյանը առաջինը պահանջեց Երևանի քաղաքապետ Տարոն Մարքայանի հրաժարականը, որը 1 տարի առաջ բավականին բարձր վստահության չափականակով Երևանցիների վստահության արժանանալով ընտրվել էր Երևանի քաղաքապետ։ Իսկ տեղական ինքնակառավարման տրամաբանությունը այն է, որ կենտրոնական իշխանությունում տեղի ունեցող փոփոխությունները չպետք է անդրադառնան տեղական իշխանությունների գործունեության վրա։ Այսինքն Նիկոլ Փաշինյան, եթե ընտրվել է Հայաստանի վարչապետ, դա չի նշանակում, որ բոլոր համայնքի ղեկավարները եւ ավագ անդամները պետք է դադարեցնեն իրենց լիազորությունները, որովհետեւ մեր երկրում տեղական ինքնակառավարումը պետական իշխանության համակարգի մաս չի կազմում։ Դիմերը գործում են ինքնուրույն, սեփական պատասխանատվությամբ եւ հաշվետու են բացառապես համայնքի բնակիչներին։ Բայց նրանք ստիպեցին, որոնց ստիպեցին Տարոն Մարքայանին հրաժարական տալ ոչ թե երևանցիների պահանջով, այլ ազգային անվտանգության ծառայության։ Այն պահին, երբ Երևանի քաղաքապետը հրաժարվեց ներկայացնել իր հրաժարականը Նիկոլ Փաշինյանի պահանջով, անմիջապես ԱԱՀ սև դիմակավորները գրոհեցին Երևանի քաղաքապետարանի վրա, արգրավեցին մասնավորապես Երևան հիմնադրամի համակարգիչներ, փաստաթղթեր եւ այլն, հարուցեցին քրեական վարույթներ եւ այլն, որոնց կապակցությամբ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մինչ օրս որևէ դատավճիռ չի կայացվել, որևէ մեկը չի մեղադրվել, որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել, այսինքն ըստ էության իրավական իմաստով հանցակազմ տեղի չի ունեցել, բայց տեղի է ունեցել քաղաքապետի հրաժարական եւ դրանից հետո Երևանի ավականու արտահերտ ընտրություն 2018 թվականին, որի հետևանքով Հայկ Մարությանի գլխավորած Իմ քայլը դաշինքը, որը փաստացի ղեկավարում էր Նիկոլ Փաշինյանը եւ անձամբ էր վարում նախընտրական քարոզարշավը Երևանի բոլոր համայնքներում, ստացավ աննախադեպ մեծ թվով ձայներ, ավելի քան 86%, իսկ Երևանի ավականում որևէ ընդդիմադիր քաղաքական ուժ հնարավորություն չունեցավ ներկայանալու։ Այսինքն այդ պահին ավականի ընտրվեցին միայն Իմ քայլը խմբակցության, Բարգավաճ Հայաստան խմբակցության եւ Լույս խմբակցության падգամ ավականու անդամներ, բոլորն էլ այդ պահին քաղաքական կոալիցիա են կազմում Նիկոլ Փաշինյանի հետ։ Այսինքն Երևանի պատմության մեջ առաջին անգամ ոչ մի ընդդիմադիր քաղաքական ուժ Երևանում չներկայացվեց ավականու կազմում։ Սա աննախադեպ էր եւ փաստորեն միայն իշխանական թիմից ձևավորված ավականիով ձևավորվեց անպատժելիության մթնոլորտ։ Եվ այդ անպատժելիությունը երկար ժամանակ վայելեց այդ ցուցակի առաջի համար Հայկ Մարությանը, որը պաշտոնավարման որոշ շրջանում ինքը հասկացավ այդ անպատժելիության, այդ անպատասխանատվության ծանր հետևանքները, եւ իր հրաժարը, ոչ թե հրաժարականը, այլ իր պաշտոնանկության ժամանակվա ելույթում մեզ ներկայացրեց, որ կառավարությունից ճնշումներ են գործադրվել քաղաքային իշխանությունների վրա, այն որում այնպիսի պրիմիտիվ, պարզունակ դեպքերի կապակցությամբ, երբ որ քաղաքապետանի մի աշխատակից Facebook-յան մի գրառման տակ լայքա դրել կամ բարեկամություն անում մեկ այլ գործի հետ, որ ունի ընդդիմադիր հայացքներ եւ այլն։ Եվ Հայկ Մարության ինքը հասկացավ, որ ինքը չնայած որ զբաղեցնում է քաղաքապետի պաշտոնը, սակայն իրավունք չունի առաջնորդվել Երևանի նախընտրական ծրագրով իրենց դաշինքի երևանցիների շահերով, այլ ստիպված է սպասարկել միայն ԿՊ-ի կեղծ շինծու քաղաքական օրակարգը։ Եվ առանց Երևան քաղաքի կյանքում տեղ ունեցած որևէ իրադարձությամբ ԿՊ-ն պաշտոնան կարեց իրենց իսկ առաջնորդ համարվող տեղական ընտրություններում Հայկ Մարությանին անհասկանալի հանգամանքներում առանց որևէ հիմնավորման, եւ դրա փոխարեն անճանաչելի հանրության համար չճանաչված երևանցիներից որևէ մեկի վստահությունը չստացած մի մարդու, իդեմս Հրաչյա Սարգսյանի, ընտրեցին Երևանի քաղաքապետ։ Իսկ Հրաչյա Սարգսյանը անհասկանալի հանգամանքներով հանկարծակի հրաժարական ներկայացրեց, անսպասելի, նա ասենք իր հրաժարականի օրը առավոտյան պաշտոնական հանդիպումներ էր ունեցել, գործավարակ արգադրական նիստ էր անցկացրել մի քանի օր առաջ,
որևէ խոսակցություն չկար նրա հրաժարականի մասին։ Իսկ հրաժարականից առաջ Երևանի փոխքաղաքապետ էր ընտրվել Տիգրան Ավինյանը, որը նույնպես Երևանցիների վստահությանը չէր արժանացել։ Երևանի ավականու անդամ չէր հանդիսանում։ Եվ Վերաչա Սարգսյանը իր հրաժարականից անմիջապես հետո նշանակվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի խորհրդական, այնուհետև պաշտպանության փոխնախարար, իսկ Երևան քաղաքի փաստացի ղեկավարումը ստանձնում է Երևանցիների վստահությանը չարժանացած, որևէ քվեչ ստացած Տիգրան Ավինյանը, որը մինչ այդ ձախողել էր ոչ միայն փոխվարչապետի պաշտոնում, այլ նաև արտակարգ դրության պայմաններում նաև Պարեկի պաշտոնում։ Եվ ահա այս ժամանակաշրջանում 2023 թվականին Երևանի ավականին տապալում է նաև ավականու նիստերը քրոնիկ սիստեմատիկ կերպով, եւ Հրաչյա Սարգսյանի հրաժարականից հետո չի ընտրում Երևանի նոր քաղաքապետ, ինչը իրենց ուղղակի պարտականությունն է։ Չեն ընտրում քաղաքապետ միայն մի պատճառով, որպեսզի փաստացի քաղաքապետի պաշտոնակատար մնա Տիգրան Ավինյանը, այն նույն մարդը, ով որ առաջադրվելու էր Երևանի քաղաքապետի թեկնածու գլխավորել էր ԿՊ-ի ցուցակը։ Գնացին ընտրություններին եւ ստացան մի աննախադեպ իրենց համար հետևանք։ 2018 թվականի ընտրության համեմատ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 2023 թվականի ընտրություններին ստացել է 4.5 անգամ պակաս ձայներ։ Երևանցիների մեծամասնությունը պարզապես չմասնակցեց ընտրություններին։ Դրա հետևանքով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է Երևան քաղաքում ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների ընդամենը 9.1%-ի վստահությունը։ Եվ կեղծ քաղաքական մանիպուլյացիաներով անհասկանալիորեն ավականում հայտնված, հանրության մեջ որևէ վստահություն չվայելող, փաստացի քարոզարշավ չիրականացրած, իրենց դաշնքի մաս կազմող Նիկոլ Փաշինյանի դաշնակից Հոպլոյի գլխավորած կուսակցությունը, հանրապետություն կուսակցությունը, դաշինք կազմեցին Տիգրան Ավինյանի հետ, եւ ավականիում չունենալով փաստացի մեծամասնություն, անկամ այս դաշինքի պայմաններում չունենալով մեծամասնություն, նաեւ օգտագործելով հանրային ձայն անվանումով խմբավորման ավականիում հայտնված լինելու հանգամանքը, այդ ցուցակով ավականու երկու անդամների ավականի ընտրված լինելու եւ նիստերին չմասնակցելու հանգամանքը, այդ մանիպուլյացիոն մեխանիզմներ աշխատացնելով փաստացի տիրացան իշխանությանը Երևան քաղաքում։ Եվ ահա իշխանությունը զավթելուց հետո ինչ առաջի քայլերն իրականացրեցին։ Առաջի քայլերից մեկը դա Երևան քաղաքում ավտոկայանատեղերի վարձի սահմանումն էր 12,000 դրամից միանգամից 160,000 դրամ 1 տարվա համար։ Այս մասին երկար է քննարկվել, եւ այս անմիտ որոշումը չհիմնավորված ուղղակի որևէ բանով չի փոխել երևանցիների, Երևանի բնակիչների, հյուրերի կյանքը, բացի դրանից, որ թալանել են երևանցիներին։ Այդ որոշման քննարկմանը ես անձամբ մասնակից եմ եղել բազմաթիվ առումներով, եւ հանրային քննարկումներում քաղաքապետարանում, եւ տարբեր ասուլիսներում, տարբեր հանդիպումներում իմ մտահոգությունները ներկայացնելով։ Եվ ինչ էր ներկայացում այդ որոշման նախագծով, ասում եմ, որն է որոշման նպատակը։ Որոշման նպատակն է բեռնաթափել Երևան քաղաքը, մասնավորապես Երևանի կենտրոնը։ Այդ որոշումից անցել է 1 ամիս, 1 ամսից ավելի ժամանակ, որոշումը իրագործվում է, մարդիկ ստիպված են վճարել մեծ չափի տուրքեր ավտոկայանատեղերի համար, բայց Երևանը բացարձակապես չի բեռնաթափվել, ավտոկայանատեղիները նույնչափ, գրեթե նույնչափ զբաղված են ոնց որ նախորդ դեպքերում։ Խցանումները Երևանի կենտրոնում հատկապես առավոտյան եւ երեկոյան ժամերին ունեն նույն ինտենսիվությունը, նույն խտությունը, ոնց որ կար մինչ այդ, այսինքն այն նպատակը, այն խնդիրը, որ քաղաքապետանը դրել էր իր առջև ավտոկայանատեղերի վարձը բարձրացնելուց, փաստացի չի լուծվել։ Հետևաբար հարց է առաջանում. իսկ ով պետք է պատասխանատվություն կրի այն որոշման համար, որը ընդունվել է, սակայն իր նպատակը չի իրացրել։ Այն որ այդ որոշումը, այդ սահմանված նպատակը չի իրագործելու, դրա մասին մենք բարձրաձայնում ենք, եւ ես եմ բարձրաձայնել, եւ բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, եւ Երևանի ավականու, մասնավորապես Մայր Հայաստան խմբակցության անդամներ եւ այլն։ Այսինքն ակնհայտ էր, որ այդ որոշումը իրավիճակ չի փոխելու, բայց նրանք պնդում էին, որ չէ, փոխվելու է։ Հիմա չի փոխվի։
Այդ որոշման նախագծի հեղինակները պիտի պատասխանատվություն կրեն դրա համար, թե ոչ։ Որևէ մեկը պատասխանատվություն չի կրել։ Այդ որոշումը այնքան անպատրաստ էր, որ այն ընդունելուց մեկ ամիս անց, անցած ավականու նիստով, սրանք որոշում կայացրեցին փոփոխություն կատարել արդեն մեկ ամիս առաջ ընդունված որոշման մեջ և կիրակի օրերը ազատել ավտոկայանատեղի վարձից։ Այն դեպքում, երբ որ մենք առաջարկում էինք, որ շաբաթ կիրակի օրերը և բոլոր ոչ աշխատանքային օրերը, բոլոր ոչ աշխատանքային ժամերը 18:00-ից 09:00 պետք է ազատվեն տուրքերից։ Նրանք այդ մասին չեն գնացել, մեր խորհուրդները անգամ չեն լսում, բայց մեկ ամիս անց մասնակիորեն դրանք սկսում են իրագործել։ Ինչ ասա նշանակում, որ բացի դրանից, որ քաղաքապետանը չնայած մի քանի հազար աշխատակից ունեցող աշխատակազմի բավարար ջանք չի գործադրում որոշումների նախագծերը նախապատրաստելու, դրանք հիմնավորելու, պատշաճ հանրային քննարկումներ կազմակերպելու, հանրային կարծիքը լսելու, դրանով առաջնորդվելու համար, մեծամտորեն միայն 1-2 հոգու կարծիքով գնում են որոշումների, կանգնում են փաստի առաջ, խափանում են քաղաքի բնականոն կյանքը, գործունեությունը և հետագայում որևէ պատասխանատվություն չեն կրում դրա համար։ Իսկ ինչ արեց այս թալանապետարանը արդեն այն մարդկանց դեմ, ովքեր փորձում են ընդդիմախոսել և պայքարել իրենց գործունեության դեմ։ Ավականու արտահերտ նիստ գրահրավիրեցին և որոշեցին պաշտոնան կանել ավականու մի քանի անդամների, ընդ որում բացառապես ընդդիմադիր խմբակցությունների, մասնավորապես Հայկ Մարությանի գլխավորած դաշինքի և Մայր Հայաստան դաշինքի ավականու անդամներից։ Եվ դրա հետևանքով ավականու անդամի իր պարտականություններից լիազորությունները դադարեցվեց, նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի լիազորությունները, ինչպես նաև Մայր Հայաստան դաշինքից մի քանի ավականու անդամների լիազորություններ, ընդ որում այն ավականու անդամների, որոնք մինչ այդ ենթարկվել էին ոչ միայն քաղաքական ճնշումների, այլ նաև ֆիզիկական բռնությունների, մասնավորապես Նարե Սոսեն, ինքը հայտարարություններ տարածել և հաղորդում էր տվել հանցագործության մասին, որ իրեն առևանգել են, այդ առևանգումից հետո տեղի ունեցել քաղաքական բովանդակություն ունեցող զրույց, դրանից հետո նա ստիպված է եղել հեռանալ Հայաստանից, քաղաքական ապաստան խնդրել Ռուսաստանում և իր տեսահողերով հայտնել, որ ոստիկանությունում, երբ որ ինքն է գնացել հաղորդում ներկայացնելու հանցագործության մասին, իրենից ստիպողաբար պահանջել են ցուցմունքներ տալ, կեղծ ցուցմունքներ տալ Ռոբերտ Քոչյանի, նրա որդու, Մայր Հայաստան դաշինքի առաջնորդ Անդրանիկ Թևանյանի դեմ։ Եվ նա հրաժարվել է աստեղության դանել և ստիպված է եղել հեռանալ երկրից։ Եվ ավականու այդ անդամին, ավականու իշխանական խմբակցությունը որոշում է զրկել իր մանդատից։ Նույնը արվել է ընդդիմադիր մեկ այլ դաշինքի առաջնորդ, նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի պարագայում, երբ որ զրկել են նրան այդ մանդատից։ Իսկ բացատրություն էր այն, որ նրանք չեն մասնակցում լիարժեքորեն ավականու նիստերին և քվեարկություններին չեն մասնակցում ավականու աշխատանքներին։ Իհարկե, ավականու նիստերին մասնակցել է ավականու ցանկացած անդամի պարտականությունն է, յուրաքանչյուրը պարտավոր է մասնակցել ավականու նիստերին և աշխատանքներին։ Սակայն այդ մասնակցությունը պետք է լինի բովանդակային, այսինքն մարդիկ մասնակցում են ոչ միայն ֆիզիկապես դահլիճում գտնվելու և քվեարկություն մասնակցելու համար, այլ որ իրենց ձայնը լսելի լինի, որ իրենց մասնակցությունը արտահայտվի իրենց հարցադրումներով, իրենց դիրքորոշումներով, դրանք արտահայտվեն ավականու կողմից կայացված որոշումներում։ Եթե մարդիկ պետք է գան, մասնակցեն ավականու նիստերին, ներկայացնեն կարծիքներ, տեսակետներ և իշխանական մեծամասնությունը, պարզապես գլխաքանակի սկզբունքով, հաշվի չառնի ավականու անդամների կարծիքը, տեսակետը և կայացնի այն որոշումները, որոնք նախապես պլանավորել էր, այդ դեպքում հարց է առաջանում, մասնակցության իմաստը ո՞րն է դառնում, այսինքն քաղաքական իմաստով մասնակցությունը որակազրկվում է, ու մարդիկ էլ հետևություն են անում, ասում են այդ պարագայում մենք կբոյկոտենք աշխատանքները, մինչև որ դուք կվերադառնաք նորմալ աշխատանքային քննարկումների հուն։ Բայց նրանք փոխարենը հետևություններ անեն, վերադառնան կառուցողական, ավականու ընդհանուր աշխատանքի ռեժիմին բնորոշ վիճակի, վերցնում են և պաշտոնազրկում են այն ավականու անդամներին, ովքեր իրենց փաստացի քննադատում են։ Եվ այդ նույն հիմնավորումներով իրենք չեն պաշտոնազրկում հենց իրենց, այդ ավականու անդամները, ովքեր պաշտոնազրկում էին ընդդիմադիրներին,
Պետք է հիշեմ, որ 2023 թվականին իրենք չեն մասնակցել ավականունիստերին։ Իրենք են տապալել ավականունիստերը։ Իրենք չեն կատարել իրեն սպարտականությունը եւ չեն ընտրել քաղաքապետ։ Հարց առաջանում, նույն բանը նշանակում է իրենց կարելի է, իսկ ընդդիմադիրներին չի կարելի։ Նույն բանի համար նրանք պետք է, եթե այդ հիմնավորումներով են առաջնորդվում, պետք է նաեւ դադարեցնեին, ուրեմն հանրային ձայն խմբակցության ավականու անդամներ Արտակ Գալստյանի եւ Տիգրան Ուլիխանյանի լիազորությունները։ Բայց նրանք դա չեն արել, որովհետեւ որևէ բացատրություն չներկայացնելով ակնհայտորեն միայն այն պատճառով, որ այդ խմբակցության շատ անդամներ, չնայած այդ խմբակցությունը արդեն պարակտված է եւ որևէ ձևով չունի մեկ միասնական մոտեցում, որովհետեւ այդ կուսակցության հիմնադիր իրեն հայտարարող մարդը ունի այլ դիրքորոշումներ, այդ կուսակցության ֆորմալ ղեկավար հանդիսացող մարդը ունի մեկ այլ որոշում, այդ խմբակցության ղեկավար հանդիսացող մարդը ունի երրորդ դիրքորոշում, այսինքն այնտեղ լրիվ մի հատ անկառավարելի, անհասկանալի իրավիճակ է ստեղծվել, եւ այդ իրավիճակում ով համագործակցում է իշխանական ԿՊ-ի հետ, նրանք ստանում են արտոնություններ, իսկ ովքեր որ չեն համագործակցում, դե մյուսները մասնակցում են ավականունիստերին, այս դիմաստով որևէ խնդիրներ չունեն, այսինքն ակնհայտ է այստեղ բացառապես քաղաքական սուբյեկտիվ մոտեցում ընդդիմադիրների նկատմամբ։ Եվ առաջին ինչ է ստացվել դրա հետևանքով, այս պահի դրությամբ Երևանի ավականու կազմում ընտրությունների մասնակցելու պահին դաշիկների առաջի համարը հանդիսացող թեկնածուներից ավականու անդամ են մնացել միայն Տիգրան Ավինյանը, ով ընտրվել է քաղաքապետ, եւ Արտակ Զեյնալյանը, որը հանրապետություն խմբակցության առաջի համարի թեկնածուն է եղել։ Ավականի անցած մյուս 3 քաղաքական ուժերի առաջի համարի թեկնածունները, որոնք ըստ էության պետքա լինեին քաղաքապետի թեկնածուներ, մասնավորապես Հայկ Մարությանը, Անդրանիկ Թևանյանը եւ Արտակ Գալստյանը փաստացի ավականու անդամ չեն հանդիսանում եւ ավականիստերին չեն մասնակցում։ Տարբեր պատճառներով Արտակ Գալստյանը ընտրվելու պահից դրանից առաջ գտնվում է կալանավորված անազատության մեջ եւ ֆիզիկապես չի կարող մասնակցել, Անդրանիկ Թևանյանը հրաժարական է ներկայացրել, հրաժարվել է իր մանդատից, իսկ Հայկ Մարությանին իշխանական երկու խմբակցությունները զրկել են պաշտոնավարման հնարավորությունից։ Այսինքն ստացվում է, որ երևանցիները, ում որ ընտրել են եւ ուզել են, որ նրանք ներկայացնեն իրենց Երևանի ավականում, փաստացի այդ մարտիկ տարբեր պատճառներով այլևս Երևանի ավականու անդամ չեն հանդիսանում։ Իսկ ովքեր են Երևանի ավականու անդամները? Անհասկանալի մարդիկ, այսինքն եթե օրինակ Նարե Սոսեի լիազորությունները դադարեցում, այսինքն Հայկ Մարությանի լիազորությունը դադարեցում է, որ նա ընդամենը մեկ անգամ է մասնակցել ավականու նիստին։ Իդեպ ասեմ, նրանց չմասնակցելու հետևանքով ավականու ոչ մի նիստ չի տապալվել, ոչ մի քվեարկություն չի տապալվել, ավականին շարունակել է իր բնականոն գործունեությունը։ Բայց այ օրինակ նախորդ ավականիով ԿՊ-ի անդամների չներկայանալու պատճառով նիստերը տապալվել են եւ որոշումներ չեն ընդունվել, այդ թվում եւ Երևանի քաղաքապետ չի ընտրվել։ Իսկ այս ավականու կազմի անդամների բացակայության պատճառով ոչ մի ձախողում համայնքի կյանքում, ավականու գործունեության մեջ, որոշումների կայացման գործընթացում չի եղել։ Հարց առաջանում, եթե նրանց բացակայությունը չի ազդում ավականու աշխատանքների եւ որոշումների կայացման վրա, ինչով է հիմնավորում նրանց պաշտոնազրկումը։ Որևէ հիմնավորում չկա։ Իսկ հիմնավորումները չլինելու հիմնական պատճառը մարդկանց ընդդիմախոսներին զրկելու իրենց համար նպաստավոր իրավիճակի միջավայրի ստեղծումն է, որպեսզի կայացնեն մեր քաղաքացիներին, երևանցիներին թալանելու իրենց որոշումները։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, սիրելի երևանցիներ, որ մեր բոլորի երևանաբնակ մեր բոլոր քաղաքացիների գույքահարկը, մասնավորապես հողի հարկը եւ բնակարանների գույքահարկը 2021 թվականից սկսած աստիճանական թանգացման սկզբունքով մինչեւ 2026 թվականը եւ դրանից հետո արդեն 26 թվի ցուցանիշով բարձրացել է ավելի քան 15 անգամ։ Վերցրեք ձեր սեփականության վկայականի համարները կամ ուրեմն գրանցման կոդերը, մուտքագրեք e-կադաստր էլեկտրոնային կառավարման համակարգում եւ համակարգը ձեզ ինքնաշխատ սկզբունքով ցույց կտա, թե ինչ չափով ավելացել ձեր բնակարանի, չգիտեմ, առանձնատան տնամերձ հողամասի,
Հասարակական կառուցապատման ենթակա հողի հարկը տասնապատիկ անգամներ։ Շինարարական թույլտվությունները կառուցապատող ընկերությունների համար։ Այս իշխանությունները բազմապատիկ անգամներ ցանկացրել են։ Սրա հետ մեր քաղաքացիները ուղիղ չեն առնչվում, այլ առնչվում են միայն շինարարական եւ կառուցապատող ընկերությունները, որտեղ նրանք են ստանում շին թույլտվություններ, նախագծի փոփոխություններ, ավարտական ակտեր, ճարտարապետաշինարարական առաջադրանքներ եւ նրանք նկատում են, տեսնում են, թե ինչ հսկայական տուրքեր, վճարներ են ստիպված վճարել Երևանում, թեկուզ փոքր ծավալի կառուցապատում իրականացնելու նպատակով, ասենք մի առանձնատուն կառուցելու համար, թեկուզ մասնավորը, չեմ ասում բազմաբնակարան շենքերը։ Այդ ամեն ինչը երևանցիները զգում են միայն վերջնական անշարժ գույք ձեռբերելու ժամանակ, այսինքն երբ որ մենք հիմա բնակարաններ ենք ձեռբերում եւ այդ բնակարանի գները էապես բարձր են հիմա, դրա պատճառը ոչ միայն շուկայական գործոններ են, այլ նաեւ այն տուրքերը, վճարները, որոնք բազմապատիկ անգամներ թանկացել են միայն այս իշխանության օրոք, կեղեքում եւ թալանում են մեր ժողովրդին։ Դրան ավելացավ նաեւ 160 000 դրամի այդ ավտոկայանատեղերի վարձերը, որոնց հիմա չեմ ուզում անդրադառնալ, շատ եմ խոսել եւ դրա մասին, ու այս ձևով հիմա էլ մի ձևա քթե Նիկոլ Փաշինյանը, ասում է, որ հարկ վճարողները, նրանք հերոսներ, այսինքն մխիթարումը, մի ժամանակ ասում էր, որ քաղաքացիները չպետք է լինեն ուրեմն տուգանքի մատերիալ, հետո պարզվեց, որ այդ քաղաքացիները պետք է վճարեն բազմապատիկ անգամ ավելի բարձր հարկեր, հետո ասաց այդ հարկ վճարողները հերոսներ են, որովհետև այդ հերոսների վճարած հարկերից զրյակերի նման աշխատում ապրում են ուրեմն դավաճանները, այսինքն նրանք, ովքեր դավաճանել են հայրենիքը, պետք է ապրեն մազապուրց եղած եւ առայժմ իրենց գործողություններից չզոհված մեր հայրենակիցները։ Եվ վերջին հարցը, որ նրանք դարձել են քննարկման առարկա, դա հանրային տրանսպորտի գնի բարձրացումն է, այսինքն մեր հիմիկվա 100 դրամի փոխարեն ամենացածր ուղևարձը, կրկնում եմ, ամենացածրը, որը պետք է վճարվեր ըստ էության մեկ ուղության համար, դառնում էր 160 դրամ։ Բայց այդ 160 դրամը խիստ սիմվոլիկ է, որովհետև մենք ստիպված պետք է լինենք առանձին ուղությունների համար վճարել շատ ավելի բարձր տարիֆներ, ընդհանուր մինչև 500 դրամի։ Ընդ որում, այս որոշումը կայացնելու մտադրություն են այն մարդիկ, ովքեր 150 դրամի, 100 դրամը 150 դրամի դեմ պայքարի հսկայական ակցիաներ էին կազմակերպում, դժգոհություններ էին հայտնում եւ այլն։ Եվ հիմա Երևան քաղաքում ըստ էության չունենալով որևէ էական բարելավում, որևէ միասնական համակարգ հանրային տրանսպորտի կազմակերպման համար, ընդամենը որոշել էին թալանել Երևանի բնակիչներին։ Ուրեմն ես այսօր այս եթերից առաջ հաշվեցի, թե քանի տեսակի ավտոբուսներով է Երևան քաղաքում կազմակերպվում ուղևորափոխադրումներ։ Այսինքն դեռ մետրոն չհաշված, որը նույնպես հանրային տրանսպորտի հիմնական միջոցներից է Երևանում, Երևան քաղաքում ուղևորափոխադրումները իրականացվում է հետևյալ ավտոբուսներով։ Հիմա որ ասեմ, դուք մտովիք հիշեք, որովհետև դրանցից օգտվում են կամ տեսնում են Երևանի փողոցներում։ Կանաչ գույնի ման ավտոբուսներ, կապույտ չինական ավտոբուսներ Ժոնգտոնգ, դեղին Հյունդայի ավտոբուսներ, դեղին Բոգդան ուկրաինական ավտոբուսներ, Իսուզուներ, վարդագույն չինական ավտոբուսներ, հին դեռևս Շկոդա Մագնիշի տրոլեյբուսներ, նոր տրոլեյբուսներ, Երևան Աբովյան երթուղով իրականացնող ավտոբուսներ, որոնք այլ ֆիրմայի են պատկանում Աբովյանը, բայց ուղևորափոխադրում են իրականացնում նաև Երևան քաղաքի տարածքում, կապույտ գույնի նոր գազելներ, որոնց ըստ քաղաքապետարանի տված տեղեկությունների 40%-ը արդեն չի շահագործում, որովհետև վատ վիճակի է, չնայած նոր են ձեռք բերել։ Եթե հիշում եք, 2022 թվականին Նիկոլ Փաշինյանը, երբ որ Ռուսաստան պետական այց կատարեց Մոսկվայից բացի, նա գնաց նաև Նիժնի Նովգород եւ այնտեղ այցելեց այդ գործարան, ինքը մասնակցեց այդ գնումներին, որում այդ գազանները ձեռք են բերվել ոչ միայն ուղևորափոխադրումների համար, այլ մեծ թվով գազաններ ձեռք են բերվել նաև ոստիկանության համար, մասնավորապես ներքին զորքերի այդ տեղաշարժը ցույցեր ցրելու գործընթացը կազմակերպելու համար, հին գազելներ, ուրեմն իրենց ասած մահվան գազելներն էլ, ես այսօր մեկին նկարել եմ եւ տեղադրել եմ Facebook-ում իմեջում, որով ուղևորափոխադրումներ են իրականացում Երևանից դեպի մերձակա մարզերի բնակավայրեր, բայց նրանք Երևանի տարածքում
իրականացում են ուղևորափոխադրումներ, այսինքն հնարավոր է դա նստել Երևանի մի կանգառից գնալ իջնել մի ուրիշ կանգառ վճարելով 100 դրամ։ Այսինքն այն իրենց այսպես խոստացած Տիգրան Ավինյանի վերջին երթուղին մահվան գազելներով եւ այլն, դա սովորական սուտ է, որովհետեւ Երևան քաղաքի տարածքում հիմա այդ հին նմուշի գազելներով իրականացում են ուղևորափոխադրումներ։ Իդեպ ուզում եմ ասել այդ նոր ավտոբուսները, մասնավորապես մաները, որևէ հիմնավորում չունեն, թե ինչի համար են հատկապես դրանց վրա կանգնել ընտրությունը, որովհետև դրանք չափազանց թանկ են, եւ այդ գնով հնարավոր է ձեռք բերել մի քանի այլ ավտոբուսներ, ասենք Չինաստանից։ Բայց ուզում եմ նաեւ ասել, որ եւ այդ ավտոբուսները, եւ կապույտ չինական Ժոնտոնգ ավտոբուսները, դրանք ձեռք են բերվել ոչ թե Երևանի համայնքի բյուջեի միջոցներով, նրանք ձեռք են բերվել ոչ թե այն խոստացված խնայողություններով կամ նախկին կոռումպացված հանցավոր ռեժիմից թալանի հետ բերելու հետևանքով, այլ ընդամենը սիրելի երևանցիներ եւ ոչ միայն երևանցիներ, սիրելի Հայաստանի քաղաքացիներ, մեր բոլորի հաշվին արտաքին պարտք ավելացնելով, որովհետեւ այդ տրանսպորտային միջոցները ձեռք են բերվել վարկային միջոցներով արտաքին պարտք ավելացնելով, իսկ արտաքին պարտքը այդ վարկերը տրամադրվում է ոչ թե Երևան քաղաքապետարանին, այլ Հայաստանի Հանրապետության կառավարությանը, այսինքն Գյումրիի բնակիչները, Վանաձորի, Վայքի, Կապանի, Գորիսի, Վարդենիսի, Մեղրու, Սիսիանի վճարել են եւ ապագայում դեռ պետք է վճարեն այն արտաքին պարտքը, որով ձեռք են բերվել ավտոբուսներ Երևան քաղաքի համար։ Իդեպ անորոշա Ստեփանակերտի այն հսկայական ավտոբուսների ճակատագիրը, որոնք եւ որոնցով ուղևորափոխադրումներ են իրականացվել Ստեփանակերտում, տրամաբանությունը հուշում է, որ մարդկանց էվակուացիան պետք էր կազմակերպել հենց այդ ավտոբուսներում, որոնք հետագայում ներգրավեին տարբեր համայնքներում ուղևորափոխադրումների կազմակերպման համար, բայց նրանց ճակատագիրը պարշի, կարող է նաեւ օգտագործում են ուղևորափոխադրումների մեջ, բայց որևէ հստակ տեղեկատվություն դրանց վերաբերյալ գոյություն չունի։ Ուրեմն տրանսպորտի թանկացումը փաստացի որոշումը կայացվել է ստեյության ոչ թե պետք է կայացվեր ավականու կողմից, այլ այդ վարկերը ձեռք բերելու պահին, որովհետև վարկ տրամադրող կազմակերպությունները, ոնց որ բանկերը մեր դեպքում վարկ տրամադրելուց ինչն են հաշվի առնում, գնող ունակությունը հաշվի են առնում, քննարկում են այն ծրագիր, այն նպատակ, ինչի համար որ վերսումա, վերադարձելության պայմանները եւ այլն։ Հիմա նույն կերպ, երբ որ արտաքին վարկա տրվում, այդ վարկ տրամադրող կազմակերպությունները, որն էլ որ լինի, հաշվարկա իրականացնում, ասիական բանկը կլինի, դա Եվրոպայի Եվրոպական զարգացման ներդրումային բանկը կլինի, համաշխարհային բանկը, կապ չունի, նրանք ասում են ի՞նչ նպատակով եք վերցնում վարկ, ենթադրենք վարկը վերցնում են ավտոբուսներ ձեռք բերելու համար, իսկ ինչքան արժի ավտոբուսը, ի՞նչ արժի ուղևարձը, ինչքան ուղևորներ են դրան փոխածելու, ինչքան են դրա ծախսերը կազմում եւ այլն, հաշվարկ են անում եւ այդ հաշվարկի արդյունքում որոշում են արդյունավետություն ունի այդ վարկը տրամադրել թե ոչ։ Եվ իրենց համար պարզ է, որ այս գնի պայմաններում այս ավտոբուսները ձեռք բերել արդյունավետություն չունի, հետեւաբար ասում են, մենք ձեզ վարկը կտրամադրենք, եթե դուք բարձրացնեք ուղևարձը, եւ իրենք փոխարեն վարկ վերցնելու ժամանակ հանրային քննարկումներ կազմակերպեն, ավականու նիստում քննարկումներ, լայն հասարակական քննարկումներ, այլ այդ ժամանակ վարկը ստորագրում են, հետո արդեն վարկի պարտավորություններից բխող որոշումների կայացումը նոր դարձնում են հանրային քննարկման առարկա, եւ անկախ դրանից հանրային քննարկումները ինչ արդյունք կտան, այդ որոշումները փաստացի արդեն կայացված են, եւ դրա համար է, որ այդ բոլոր քննարկումները կրում են շատ ձևական խորհրդանշական բնույթ, որովհետեւ միևնույն է, դրանց ելքը, որոշման արդյունքը արդեն որոշված է վարկը վերցնելու պահին։ Իդեպ ասեմ, որ Երևան քաղաքում այդ որ թվարկեցի այդքան տրանսպորտի տեսակներ, չէ՞, սա անկազմակերպվածության ուղիղ դրսևորումն է, որովհետեւ Երևան քաղաքում գոյություն չունի տրանսպորտի կազմակերպման միասնական համակարգ, հստակեցված չեն երթուղիները մարդկանց պահանջներից ելնելով, մերձակա բնակավայրերի տրանսպորտային միջոցները անարգել մուտք են գործում քաղաք, երբ որ տրամաբանությունը հուշում է, որ Աբովյանից, Հրազդանից, այլ քաղաքներից Երևան մտնող տրանսպորտը պետք է կայանվի մերձակա ավտոկայաններում, այսինքն Երևան-Աբովյան երթուղին պետք է գնա Աբովյանի ավտոկայանից դեպի Երևանի հյուսիսային ավտոկայան, եւ Երևանի հյուսիսային ավտոկայանից արդեն
Երևանի համայնքային տրանսպորտը պետք է ուղևորին հասցնի Երևանի տարբեր հատվածներ։ Բայց այդպիսի սխեմաներ մտածված չեն։ Առհասարակ որևէ մերձակայքում Երևանի հստակեցված չի, թե որ ուղությամբ որտեղից պետք է տրանսպորտ նստել։ Այսինքն մարդ ես, ենթադրենք, ուզում եմ ես գնամ Գյումրի, կամ ուզում եմ գնամ Կապան, ուզում եմ գնամ Վանաձոր, ես խոշոր քաղաքների անուններն եմ ասում, ուզում եմ գնամ Գավառ, պարզ չի, թե որտեղից ես պետք է նստեմ ու գնամ։ Ունեք Վարշավայում իմ համար այդ խնդիրը չկա, գնում ես Central Station, ընդդեղից կենտրոնական կայանից գնում ես տարբեր քաղաքներ։ Երևանում Գյումրի գնում են մի տեղից, Վայք գնում են մի տեղից, Գորիս գնում են մի տեղից, Վանաձոր գնում են մի տեղից, ու այտենց ինֆորմացիա չկա, այսինքն եթե մարդ ես, չէ՞ ուզում ես վաղը գնաս Վանաձոր, ոչ մի ինֆորմացիոն աղբյուր չկա, ոչ մի միասնական ավտոկայան չկա, որ իմանաս պետք է գնաս ես կենտրոնական ավտոկայան, ընդդեղից գնաս ես քաղաքները։ Այս համակարգը ընդհանրապես մշակած չի։ Երևանի մերձակայքերում ոչ մի կայանատեղիներ չկա մեքենաների համար, որ նրանց ուղևորները մեքենան թողնեն Երևանի մերձակայքում, հանրային տրանսպորտով գան դեպի մյուս ուղությունները։ Տեսեք, սահմանում էին այս տրանսպորտի գները, մշակել են մի խայտառակ բարդ գնա գոյացման և վճարման համակարգ, որով սովորական քաղաքացիները պարզապես չեն կարող օգտվել։ Ես նկատի ունեմ ուսանողներ, աշակերտներ, չգիտեմ, թոշակառուներ, այնպիսի բարդ համակարգա, որ մաթեմատիկական հատուկ գիտելիքներ պետք, որ նստես, հաշվես, իմանաս, թե տրանսպորտի այդ առաջարկող մոդելներից գներից որը պետքա ընտրություն իրականացնես։ Այնինչ նման դեպքերի համար հակառակը պետքա կիրառել լինեն ամենապարզ, ամենամաչելի մեխանիզմները։ Սրանք վճարումները դարձնում են միասնական համակարգով, բայց պարզում է, որ դրա միակ վճարման ձևը թերսել մասնավոր ընկերության հավելվածի միջոցով վճարումներն է։ Նման բան չի կարող լինել, որովհետև նման ծառայությունները պետք է լինեն բացառապես մրցակցային։ Տրանսպորտի ծառայությունը, վճարման համակարգի ծառայությունը, դա գազամատակարարում կամ էլեկտրամատակարարում չի, որը տրվի ընդամենը մեկ ընկերությանը մոնոպոլ ծառայություններ մատուցելու համար։ Այդ ծառայություններ մատուցելու հնարավորություն պետք է ունենան տարբեր եղանակներով։ Չպետք է բացառել մասնավորապես կանխիկ համակարգով վճարումը, որովհետև հայկական դրամը օրինական վճարամիջոց է, և եթե ես ունեմ կանխիկ դրամ և ուզում եմ վճարել կանխիկ, որևէ մեկ իրավունք չունի սահմանափակել իմ կանխիկ վճարման հնարավորությունը։ Ես ունեմ օրինական բանկային քարտ, որը վճարամիջոց է, քաղաքապետանը պարտավոր է ապահովի անկանխիկ վճարում, այսինքն քարտով գնումներ իրականացնել։ Բայց հիմա քարտով Երևանի մետրոպոլիտենում ժետոն հնարավոր չի առնել։ Իսկ չես կարա գնա Երևանի մետրոնում վիզա քարտդ կամ արկա քարտ տալ և դրանով առնել, ենթադրենք, 10 ժետոն։ Նման հնարավորություն չկա։ Նման հնարավորություն չկա նաև ավտոբուսների մեջ։ Քաղաքապետանը ոչ մի չանք չի գործադրում ձեռք բերելու տոմսոմատներ, այսինքն մեծ կանգառներում տեղադրել սարքեր, որտեղ հնարավոր կլինի և կանխիկ վճարման, և անկանխիկ վճարման միջոցով ձեռք բերել տոմսեր։ Եվրոպայում օրինակ տոմսերը դրանք ժամերով գործածվող տոմսեր են, քանի րոպեի համար, քանի ժամի համար և այլն։ Դրանք հնարավոր է ձեռք բերել և տրանսպորտի մեջ, և մոտակա կանգառներում, և առցանց եղանակով։ Իսկ նրանք ընդամենը գնացել են համագործակցության, ըստ էության կոռուպցիոն բնույթի համագործակցության մեկ ընկերության հետ, նատալով նրան բացառիկ հնարավորություններ։ Իդեպ այդ տեսելը հիմա էլ է գործում, հիմա էլ է հանդիսանում որպես վճարման համակարգ Երևանում, զրկելով մեզ անկանխիկ վճարման համակարգից։ Սա էլ թափթված վիճակ, այս պահին վաղը բոլոր երկու շաբթի օրը երևանցիները, ովքեր նստեն հանրային տրանսպորտ, ունեն ոչ միայն տրանսպորտի 11 տեսակ երթևեկելու, այլև վճարման տարբեր համակարգ։ Ավտոբուսներ կան, որտեղ վճարում ես նստելուց, մետրոյում վճարում ես ժետոնի միջոցով, այլ ոչ թե դրամի միջոցով։ Ավտոբուսներ կան, որտեղ հնարավոր է տեսելով, բայց ավտոբուսներ կան, որ տեսելով հնարավոր չի։ Կա, որ միտեղ սկզբից ես վճարում, մի ուրիշ դեպքում պետք է իջնելուց վճարես, այսինքն մի հատ խառնաշփոթ, անկազմակերպ, թափթված իրավիճակ։ Եվ այս իրավիճակում միակ լուծումը, որ սրանք տեսնում են քաղաքային տրանսպորտը կազմակերպելու, ընդամենը ուղևարձի բարձրացումն է։
Ընդ որում բարձացումներ միանգամից բազմապատիկ անգամներով։ Ասենք, եթե ընտանիքում մեկը ցանկանում է ձեռք բերել 1 տարվա Երևանում երթևեկելու տոմս, պարզվում է, որ դրա գինը, եթե չեմ սխալում, 120,000 դրամ է, չնայած ասում են ավելի բարձր է։ Պատկերացրեք, եթե մի ընտանիքում 4 մարդ երթևեկի հանրային տրանսպորտով, նա ստիպած պետք է լինի միանգամից 480,000 դրամ վճարել այդ ընտանիքը, որպեսզի ձեռք բերեն իրենց քաղաքում տեղաշարժվելու տոմս։ Ակնհայտ է, որ նման հնարավորություն ակի գոյություն չունի։ Տեսեք ինչ է ստացվում։ Մեքենայով երթևեկելու գինը կանգ առի 160,000 դրամ, այդ ասում են, մենք անում ենք դրա համար, որպեսզի դուք մեքենայով չօգտվեք, այլ օգտվեք տրանսպորտից, բայց տրանսպորտը 180,000, բայ։ Այսինքն ստացվում է տրանսպորտով է չեք թողնում մենք մեր քաղաքում երթևեկենք։ Ընդ որում այնպես չի, որ դու վերցնես 1 տարվա տոմս, բայց վճարումներդ կատարես ամեն ամսվա սկզբունքով։ Ընդ որում սրանց դեպքում, եթե վճարում անում ես սկզբից, նշանակում է առանց ծառայությունը օգտվելու դու արդեն վճարում ես։ Եվ եթե ձմեռը ձյունա գալի, դե դրանց մեքենաների անվադողերը ամառային են, տեսանք ընդամենը 2 օրվա ձյան դեպքում քաղաքային տրանսպորտը ուղղակի պարալիզվեց, վնասվեցին բազմաթիվ ավտոբուսներ եւ այլն։ Իսկ ծառայությունից չօգտված դու դրա համար վճարում ես եւ ժամկետ կա։ Եթե այդ ժամկետում, ենթադրենք առել ես 10 տոմս, բայց ժամկետն անցել է, օգտվել ես 6-ը, այն 4-ի գումարը քեզ չեն փոխադրում, այն 4-ն էլ կորցնում ես։ Արդյունքում ստացվում է, որ այդ ուղևարձը, որ բաժանում ես քո փաստացի երթևեկությունների քանակի վրա, բազմապատիկ անգամ ավելի թանկ առնում։ Եվ հիմա սրանք հրաժարվել են այդ համակարգից, այսինքն ոչ թե հրաժարվել են այդ որոշման ընդունումից, այլ ընդամենը հետաձգել են։ Երևի Կառավարությունից Փաշինյանը հանձնել ասում է, որ դրա վախտը չի, դժգոհություն առաջանում, թողեք այդ հարցը հետո քննարկենք, բայց այդ հարցը սիրելի երևանցիներ միշտ մնալու է օրակարգում, եւ այդ հարցը խափանելու եւ համանքի շահերից բխող որոշումներ ընդունելու համար ընդամենը պետք է իշխանությունից վրընդել, հեռացնել այս ապօրինի ռեժիմը։ Երևան քաղաքում տեղական իշխանությունները, մասնավորապես քաղաքապետը, նրա ղեկավարած թիմը գործում են ապօրինի։ Երևան քաղաքը փաստացի չի կառավարում եւ գտնվում է ինչպես քաղաքական առումով, այնպես էլ ֆունկցիոնալ առումով ճգնաժամի մեջ։ Երևան քաղաքում որոշումները կայացում են մարդկանց նեղ խմբի կողմից, ընդ որում ոչ պրոֆեսիոնալ, ոչ կոմպետենտ, Երևանի եւ երևանցու շահերին որևէ սրտացավություն չունեցող մարդկանց կողմից, առանց հանրային քննարկումների, եթե կազմակերպվում են այդ քննարկումներ, առանց այդ քննարկումների ժամանակ բարձրացված հարցադրումների, առանց մարդկանց կարծիքը լսելու։ Այս խոստումներ, այս որոշումները, որ նրանք կայացնում են, թե 160,000 դրամ կայանատեղի վարձ, թե ուղևարձի թանկացում, թե օղակաձև այգու բարեկարգում իրենց պատկերացումներով եւ այլն, սրանցից ոչ մեկը չկա իշխող երկու խմբակցությունների, ոչ քաղաքացական պայմանագրի խմբակցության, ոչ հանրապետություն կուսակցության նախընտրական ծրագրերում։ Այսինքն, մարդկանց խոստացել են մի բան, իրագործում են սկզբունքորեն ուրիշ բան, խափելով մարդկանց, ինչպես որ դա անում են ամբողջ երկրի պայմանը, ինչպես ազգային ժողովում, չէ՞, 21 թվի ընտրություններին մասնակցել են մի ծրագրով, հիմա իրագործում են դրան հակառակը։ 18 թվին մարդկանց մի բան խոստացան, դա արեցին ճիշտ հակառակը։ Նույնն էլ կատարվում է Երևանում։ Սուտ խոստումներ են տալի մարդկանց, զարթում են նրանց իշխանությունը եւ կատարում են իրենց խոստումների, իրենց ծրագրերի հետ ոչ մի կապ չունեցող դրամագծորեն հակառակ որոշումներ, վնասելով նրանց, եւ հետագայում ձեռ են առնում, ասում են՝ դե դուք հերոսներ եք, որովհետեւ եթե մինչեւ 18 թիվը իշխանության գալը Երևան քաղաքի իմ բնակարանի գույք քարկը, ենթադրենք 3500 դրամ էր, դա դառնում է 46,000 դրամ, եւ ես ստիպված եմ նույն բնակարանի համար, որտեղ ոչ մի բան չի փոխվել, ոչ մի բարելավում չի եղել, նույն բնակարանի համար 3500 դրամի փոխարեն վճարեմ 46,000 դրամ, ես հերոս եմ։ Եվ ինչ եմ ստանում այդ տասնապատիկ անգամ հարկս բարձրացնելու դիմաց, ստանում եմ այն, որ ձրյակերների մի խումբ քաղաքում նստած ինձ թալանելու վերաբերյալ նոր որոշումներ է կայացնում, առանց իմ կյանքը այս քաղաքում բարելավելու, առանց որևէ դրական փոփոխություն մտցնելու։ Սա անպատասխանատու իշխանության հետևանքն է։ Սա լինում է միայն այն դեպքում, երբ որ իշխանությունները հաշվետու են ժողովրդին, երբ որ իրենց կայացրած սխալ որոշումների համար քաղաքական պատասխանատվություն չեն կրում։ Երևանի այդ 160,000 դրամի
ավտոկայանատ տեղերի որոշման նախագծի հեղինակը, հանրային լսումներում ավականում ներկայացնողը փող քաղաքապետ Սուրեն Գրիգորյանն է։ Եթե նա այդ որոշումից հետո, որ տեսնում են, որ որոշումի նպատակին չի ծառայ, չի հեռացվում պաշտոնից, նա շատ հանգիստ կարող է նաև բերի Երևանում ուղևարձը թանկացնելու նոր որոշման նախագիծը եւ իր այդ մանկական դեմքով պրիմիտիվ մակերեսային դատողություններով առանց որևէ քննարկումների, առանց որևէ դիտարկումների ներկայացնի Երևանում ուղևարձը թանկացնելու նոր որոշումը։ Դա այն դեպքում է, երբ որ նա պատասխանատվություն չի կրել, չի պատժվել մինչ այդ կատարած իսխալ որոշումների համար։ Իսկ այս սխալ որոշումները հաջորդում են մեկը մեկին եւ դրա հետևանքով մենք կորցնում ենք առհասարակ մեր պետությունը։ Ստեփանակերտը դառնում է Խանքենդի, Երևանը Էրիվան։ Այս ողբերգական ընթացքը կանխելու ընդամենը մեկ ձև գոյություն ունի. ադրբեջանա-թուրքական ռեժիմի տապալում, բոլոր մակարդակներում, բոլոր համայնքներում եւ մեր երկրում։ Շնորհակալություն ուշադրության համար։